Հայաստանում հարցված բնակչության 91%-ը տեղեկացված է ֆիզիկական թերակտիվության վնասակարության մասին, սակայն 2016 թվականին 2012-ի համեմատ Հայաստանում ավելացել է ֆիզիկապես թերակտիվ մարդկանց թիվը 11%-ից դառնալով 14%. Բնակչության 65% նորական 20 րոպեից պակաս ֆիզիկական աշխատանք է կատարում։ Տվյալները առողջապահության համակարգի գործունեության գնահատման 2016 թվականի զեկույցից են։ Բնակչության 70%-ը տեղեկացված է ավելորդ քաշի վնասակարության մասին, սակայն բնակչության կեսն ավելորդ քաշ ունի։ Բնակչության 96%-ը գիտի, որ ծխելը վնասակար է, սակայն 2016 թվականին 2012 թվականի համեմատությամբ ավելացել է ամենօր ծխող տղամարդկանց թիվը 49%-ից մինչև 53%։ Բնակչության 74%-ը տեղեկացված է ալկոհոլի վնասակարության մասին, սակայն 2016 թվականին 12-ի համեմատությամբ ավելացել է նաև որական 20 գրամ սպիրտին համարժեք ալկոհոլ օգտագործող տղամարդկանց թիվը 11%-ից մինչև 16%։ Բնակչության միայն 35%-ը գիտի արյան մեջ գլյուկոզի բարձր քանակի վնասակարության մասին, այնուամենայնիվ 2016 թվականին արյան մեջ գլյուկոզի բարձր պարունակություն է ունեցել 35 և բարձր տարիքի բնակչության 18%-ը։ Հայաստանն աշխարհում քաղցկեղով հիվանդացությամբ վատագույն 28-րդ երկիրն է, ըստ աշխարհում քաղցկեղի հետազոտության հիմնադրամի վերջին տվյալների։ Հայաստանում յուրաքանչյուր 100 000 մարդուց քաղցկեղով հիվանդանում է միջինը 257 մարդ, ինչը աշխարհի միջին ցուցանիշը գերազանցում է 41%-ով։ Իդեպ, թոքերի քաղցկեղով հիվանդացության ցուցանիշով Հայաստանն աշխարհի վատագույն 15-րդ երկիրն է։